Բնակչության աճը կարևորագույն խնդիր է բազմաթիվ պետությունների համար։ Որոշ երկրներ, այդ թվում և Հայաստանը, բնակչության աճը խթանելու նպատակով վճարում են ծնված ամեն երեխայի համար։ Մինչդեռ ժամանակում որոշ ընտանիքների համար ծննդավերության նպատակով արվող վճարումները դարձել են լուրջ խնդիր։ Սեպտեմբերին հաստատվել է 350 մուտել։ Հանյադի հաստատ մեկած չէ էլի դիմուզեմ, բայց իմ աշխատանքին չէ կամ իմ վարտակցին չէ։ 2007 թվականի վերջից այդ ծրագիրը ամբողջությամբ կասեցվեց և պետության կողմից ընդունվեց որոշում կառավարության կողմից, որ ծննդոգնությունը ամբողջ Հայաստանի տարածքում պետք է լինի վճարովի։ Վերացական օրենքի համաձայն անվճար է մինչև ծննդավերությունն արվող ստուգումները։ Կոնկրետ ծննդավերության համար վճարվող գումարը կազմում է 350 լարի։ Հանգամ բարտացված ծնունդներ, այսինքն ասլաժնյոն նեյրոդի, այսինքն կամ մոր կողմից կամ մանգան կողմից, այդ դեպքում արդեն վճարը դառնում է 500 լարի սամանը։ Կոնսուլտացիա ամեն ինչ նորմալ է, այս հիվանդանոցն էի գալիս, հետո ծանից կեսարյանով։ Ունենք կատեգորիայի մարդիկ, ովքեր չկա որ խավը, մեր շրջանում 3500-ից ավելի անձինք աբավարտված են, որպես չկա որ։ Եվ նրանց համար այդ բուժօգնությունը, իթիվիս և ծննդոգնությունը նորից անվճար է։ Ծնողների խոսքերով հիվանդանոցը խնդիրներ չունի կապված անձնակազմի պատրաստվածության և ծննդատան տեխնիկական հագեցվածության հետ։ Այնուամենայնիվ ջավախցիների շատերը դիմել և դիմում են Երևանի, Թիֆլիսի և այլ քաղաքների հիվանդանոցներ ավելի որակյալ բուժում ստանալու հույսով։ Միացնեք Ֆիլիմյան, Ավասիմ Էլքոնյան, Երկիրն Այսօր, Ջավախք։